հեռացավ խորհրդակցական սենյակ վաղը ժամը 10:30-ից կհրապարակի որոշումը։ Ինչ հայտարարություն արեց Պավել Մանուկյանը։ Պավել Մանուկյանը այդ նշել ինչ հայտարարել։ Պավել Մանուկյանը ասաց, որ Սասնա ծռերը իր ինքը Սասնա ծռերի թուրքեցակին է եւ այդ թուրքեցակին երբեք երբացան չի մտնելու։ Բարձրացրել ենք, մենք պետք է կարողանանք հասնել հաղթանակին։ Տիկին Պետրոսյան, ձեր բողոքի հիմքում ի՞նչ եք դրել, պահանջում եք ազատ արձակելու հիմնավորումները։ Հիմնավորմամբ, որ որևէ հիմք չեն ներկայացրել, բացի ենթադրություններից, թե ինչպես կարող է Պավել Մանուկյանը խուսափել կամ խոչընդոտել նախաքննական մարմնին։ Ակնհայտ է, որ Պավել Մանուկյանը վատառող չէ, գանված է անկողնում եւ դեռևս ամիսներ շարունակել չի կարող ընդհանրապես տեղաշարժվել ինքնուրույն։ Բացի այդ, Պավել Մանուկյանը դատարանում հայտարարեց. Նույնիսկ եթե ինձ արտաքսեն էլ իշխանությունները, ես հետ եմ գալու հայրենիք։ Այսինքն որևէ կերպ նա չի պատրաստվում եւ դա իրենից էլ շատ հեռու է, ինձ թվում է չկա մեկը հանրապետություն, որ կհավատա, որ Պավել Մանուկյանը կարող է թողնի հեռանա ինչոր կերպ խուսափելու համար նախաքննական մարմնից, դա ամբողջությամբ իրականության չհամապատասխանող երևույթ է։ Վաղը նախատեսվում է վիրահատությունը, Էրեբունի բժշկական կենտրոնի տնօրենը Միքայել Մանուկյանը ազատության զրույցում ասաց, որ նախատեսվում է ու այդ վիրահատությունը այդքան էլ բարդ չէ եւ հնարավոր է կատարել դատապարտությունների հիվանդանոցում։ Ընդհանրապես նույնիսկ այսօրվա համար էր նախատեսված վիրահատությունը, բայց իմ կարծիքով երևի դատական նիստով պայմանավորված, քանի որ Պավել Մանուկյանին պետք է անպայման ապահովեին եւ նա բողոք էր ներկայացրել, պետք է գտնվեր դատական նիստին, այսօր վիրահատությունը երևի հենց այդ պատճառով էլ հետաձգվեց եւ կլինի վաղը։ Վիրահատությունը նաեւ ասում են պլաստիկ վիրահատություն է։ Ես գտնում եմ, որ բոլոր վիրահատությունները այնուամենայնիվ պետք է կատարվեն Էրեբունի բժշկական կենտրոնից, անկախ նրանից, թե դատապարտյալների հիվանդանոցում կա վիրահատարան թե ոչ։ Պավլի, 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 Սովորական ցավերի մեջ էր, ընթացքում ցավազրկող ներարկվեց, որտեղ սաստիկ ցավեր ուներ, ընթացքում ընդմիջվեց դատարանը, ցավազրկում եղավ։ Բանանեք, բայց ես լսել եմ ձեր ձեզ։ Այս դատարանը դրամատրպատիվ։ Դատարանը վաղը իր որոշմամբ կարտահայտի իր դիրքորոշումը, չեմ կարող նախապես որևէ կարծիք հայտնել։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև Պավել Մանուկյանը արդեն իսկ իր ելույթը ներկայացրեց դատարանին, կարծում եմ վաղը Պավլիկ Մանուկյանը չեն բերի դատարան, նաև իր առողջական վիճակից ելնելը, որովհետև պատկերացրեք, որ այդպիսի ծանր վիճակում գտնվող անձի համար սա շատ մեծ դժվարություն էր։ Շատ մեծ տեղաշարժը արդեն իսկ դժվարություն է Պավել Մանուկյանի համար, այո, նույնիսկ տանջալից։ Եթե դատարանը որոշի, որ մեր բողոքը մերժում է, ապա մենք կշարունակենք իրավական ընթացակարգը, այնուհետև կդիմենք վճռաբեկ դատարան։ Իհարկե մեր պաշտպանյալի հետ համաձայնեցնելուց եւ նրա դիրքորոշումը իմանալուց հետո։ Դուք ակնկալիքներ ունեք, որ իսկապես որոշում կկայացնի դատարանը իօքու ձեր պաշտպանյալին։ Գիտեք, սպասենք վաղը կտեսնենք որոշումը ինչպեսին կլինի։ Նախապես չեմ կարող որևէ նշել, թե ինչ կլինի վաղը։ Վաղը 10:30-ից լինելու է որոշման հրապարակումը։ Ընդամենը հրապարակում, այո, այլի այստեղ։